Միավորման գաղափարը այնպես չի, որ նոր է ծնվել, չէ՞, թե համախմբման գաղափարը մենք 2 տարի դրա մասին խոսում ենք։ Ընդ որում կոնցեպցիան համախմբման էս էր, որ մենք պիտի դուրս գանք այս երկվությունից քաղաքական համակարգի, որ կա Նիկոլ ու կա նախկիններ, ու ոնց որ մեկը մյուսի բանը դիրքերը ապահովի։ Եւ հայ ժողովուրդը պատանդ էր ընկել, ասենք, Նիկոլ Փաշինյան, Ռոբերտ Քոչարյան այս հակամարտությանը, որովհետեւ Նիկոլից ուզում են ազատվեն, բայց Նիկոլը իրանց վախեցնում է Քոչարյանի վերադարձով։ Հիմա էլ ի դեպ, ասեմ, բոլորը, հա, բոլորը ծառայում դե հա, այդպես հիմա բոլորը այս կողմ են կողմ։ Ու դրա համար մենք էլ ունեցել ենք այս համախմբման բանը, մոտեցումը, գաղափարը, որ պետք է այդ երկու ճամբարից դուրս բոլոր ըստ էության ռացիոնալ, իրատեսական, չգիտեմ, նորմալ առողջ դատողություն ունեցող ուժերին միավորել բանի Փաշինյանի դեմ։ Եթե դու դա անում ես, նախ այդ Ռոբերտ Քոչարյանի բոբոյին մի կողմ ես դնում, եթե բոբոյով չի կարողանում վախեցնել հայ ժողովրդին, մյուս կողմից առաջանում է արդեն բևեռ, որը կարող է ոգևորի ժողովրդին, հասարակությանը, որ գնա քվեարկի այդ բևեռի օգտին։